ci dornen te svat svat papanelu aireniki andora meknumen sarayusan orcevum sareruchana par orcevum yerkutari dashvar Մեկատ կասա չկա ու իննատ բաժակ ապակասում ուր Ամինասյան կանգնի Ձերայատ կերտան գնա գնա կակրաս քեզ ինտեղը քիչ ցնեն ես իմ արդես կյանքի մեջ ոչ մի աղջիկ ներածած չկամ արի դու էլ նենց արա որ այդ տրադիցիան պահպանենք էլի հա կլի տենց Զինվորի չափաբաժինն ես գողանում, պարոն ենթասպա։ Լսում եմ։ Պարոն Վարդանյան, պարոն Վարդանյան։ Պարոն Բշտիկյան ասեց, որ հենց հիմա ներկայանաք իրան։ Կարաս ճաշարանի պետին ասես, որ Մատյանի մեջ սխալ թվեր գրի Վարդանյան։ Ո՞վ է քեզ այդ իրավունքը տվել։ Սերժանտի թերություններն ես թաքցնում։ Փոխանակ ինքդ գաս, ասես որ սերժանտս այսքան պակասորդ է տվել, ի՞նչ անենք, ո՞նց անենք, ո՞նց ես հարցը լուծենք։ Ծածկում ես թերությունները։ Հետո, հետո Հերությունները ծածկելը ուր կհասնենք, Վարդանյան։ Ես բոլոր պակասները կլրացնեմ, պարոն փոխգնդովի։ Լավ, այդ սպասքը ինչ եղավ։ Չիմանանք ինչ ա կատարվում, Վարդանյան։ Ներքին հետաքննություն չանենք։ Միգուցե սերժանտը վերցրել տալել ծախելը։ Կամ մեկ ուրիշն ա վերցրել տալել։ Բայց պիտի բացահայտվի, թե չէ։ Վարդանյան, Վարդանյան։ Ժամանակը եկել է քեզ թոշակի ուղարկելու։ Ես կդնեմ այդ հարցը։ Գնա ու հանգստացի։ Ծառայությունը պինդ մարդկանց համար է, պինդ մարդկանց տեղը։ Թողներ։ Չէ, այդ հաստատ ճաշարանի պետի առած բաներն եմ։ Տարեմիտը պահել է այդ սպասքը։
Բայց հալա լե Վարդանյանին։ Լա մուժիկ է։ Չիդեմ ինչ էլա որ խատրն առնում։ Հա, շատ ուժեղա նեղացե քեզանից։ Այդ նրանից է որ քեզ շատ ա սիրում ինաս։ Բայց ոնց գտնենք այս պասկը։ Ոնց մտնենք պայստ։ Հաստատ պայստում ա բա էլ։ Պայստ չեն կռնա մտնի։ Բովերներն էլ չեն թողնի ունես մտնին։ Այդ ապրանքը մի օր պետք է հանի թե չէ։ Պետք է զասած նստել ու նայել ինչ ա անում։ Հենց այսօր գիշերն է պետք է հետևել ճաշանի պետին։ Մինչ մեր ճաշանի պետին չի թողել մինասը հերթապահություն անցնել։ Պակաս բաներ կար են լավ է Վարդանյանը ասես վաղը կլրացնի։ Ճաշանի պետը մինասին դեմել է, հա։ Հա, էլի։ Լավ չի։ Դեմինաս ջան, դա էս ճիշտի դարաշտար։ Ընկերորիցը խաբար չկա, չէ ոչ մի ադամ զանգեց, ոչ մի ադամ խաբար արեց, իզու թոզով կորավ։ Եսի օրդի գտպես սուսիկ փուսիկ կգոյի։ Իմացել ես, որ վաղը մեր բաշ զինվոր են տեղափոխելու։ Չէ, հա, օրդից։ Չգիտեմ։ Ցենտրը լավ է։ Տազա մարդիկ, տազա դեմքեր, հա, տազա դեպքեր։ Եկավախ չեն կուրխծե։ Աշանի պետը գնացել է։ Ո՞նց գնացել է։ Ո՞նց է գնացել, որ ոչ մեկը չենք տեսել։ Չգիտեմ։ Նարադի տղեկը տեսել եմ, որ գնացել է։ Հարցեցի ձեռը բան եղել է, թե չէ, ասցին փոքր ցելաֆոն աղա ձեռը։ Արա դի շատ շուտ է, շատ։ Էնի հիմա խոմ ապրանքը չեր հանի տանի։ Այդ կացը մածը համոզված եմ, սա իրամուտը։ Լավքե հիմա հելենք, վաղը մի բան կանենք։ Արա պետքա ամեն գիշեր հետևել Աշանի պետին։ Ընկերոջս ասացի սպասքի համար, ասեց ծանոթ ունի։ Եթե վաճառում ան, նման տես բաներ։ Կարան գնանք, էժանել կտա։ Դե հետո պայմանավորվի։ Ազատ ժամին գնանք վերցնենք։ Հեղը Վարդանյան, ես կպայմանավորեմ քեզ կասել։ Մուրադյան, հա, հələ նստի։ Ուզեն այլ ներ զորամասի հրամանատար։ Ինչ ես արծպվում։ Դե ուզում եմ իմանամ էլի, ասա։ Ինչի՞ չէ ուզի որ։ Իսկ ուզեն այլ ես քո զորամասում ծառայի։ Վարդանյան, ասա ինչ եղել։ Ամա ուզում եմ իմանամ էլի, ասա։ Ինչի՞ չէ ուզի։ Հաստատ։ Հա։ Քեզ դուրա գալիս, ես ոնց եմ ծառայում, այսինքն կարգ ու կանոն ա, մաքրություն ա, զինվորներին հետևել ա։ Ասինք հա էլի։ Է, ամեն ինչ լավ ա, մենակ մի բան լավ չի, դու երբեք չես դառնա զորամասի հրամանատար։ Լավ թողնել։ Հրամանատարը քեզ բան ասել։ Չէ, հրամանատարը միշտ էր ինձ պատվել, հարգել ա, այդ Պշտիկյան է։ Ուզում այն զուգակի թոշակի։ Այմար, ես նոր եմ ուզում կարիերա սկսեմ։ Հələ մենք դառնամ գնդապետ, դու ասում ես թոշակ։ Յա, լուրջ եմ ասում, ի՞նչ ես ծիծաղում։ Է՞։